Բոլը բոլը ինչ լի բարորդ էր դրետ է արդ կիմ սեկ անայք, որ սենց առակ եմ սկսում, բայց դրոր ժան դուք է եթե անսած սերյան տեսլեք, գիտեք, որ ես վենիքսերը հարցակվել են մեր վրա, բարլիապեր, ուրեմ են, բրավլերն է, Հալա արդուրը Հրսուկ, հլա արի արզել ենք, հլա մի վերք են, հլա արի արա Հլա, հլա ստոպ, հլա ստե, հլա ստե, ուրիշ պա, հլա ստե, հլա կայն եք Հլա տորմուս տվեք ոչ մեկը չգ, հլա արի իսկում Արի իշ գործ ունես դու ստե Դու ինչ գործ ունես ես։ Որո լավիճակը նայ, լավիճակը նայ։ Որո լավիճակը նայ, այո։ Ես Ֆենիքսի բրոնյայով եմ։ Դու մոլոտե։ Մի վերքեմ, բայց դու ինչ գործ ունես ես Պրիստուպնիկների քաղաքում, ես չեմ հասկանում։ Ինչ Պրիստուպ, լավ չես արա։ Եկել ենք ստդ մի տուֆտա քաղաքա ջոգի, բրալթա։ Բրալթաունից ես։ Ո՞նց է տուֆտա։ Այդ բրալթաունին ասես տուֆտա քաղաք, չի հասկացա։ Ռակազելի նայ։ Всё, ես հասկացա։ Խփեք առաջ գնա։ Всё, ոչ մի բան չեն կարը։ Բարլի արի, բարլի։ Բարլի արի, ես հասկացա, հələ։ Հələ, հələ։ Հələ կայնեք, հələ կայնեք, սաղաթ, հələ կայնեք, հələ կայնեք։ Բարլի, բարլի, հələ արի, արի, արի։ Հələ, հələ արեք, ծավալ արեք, հələ արեք, այսպես կայնեք, ասեմ ձեզ բաբշե։ Լա, գնացին կա։ Լա, հələ մեկը ստոպ, հələ կատակեմ, ստոպ։ Այդը մալնատից, մալնատից, դավայ, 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 գմպսը, դրանց պրոստը դավայ, ջորյան։ Օյտես, օյտես։ Այտենց գմփացիք մալադեր Արաժո արեսուր հայտնվա կարա տղեկ արա ռիսուն զենը բարլի փուլի կենար լավ է մոզ գինար դեն բարլի աշխտա բարլի արա ի արա այ աշխտա արա բադուն գերես արա քցիր ընձի բանտայ կռակ արեսուր այտենց է հլսո հլսո բարլի հլ մի խփի հլ մի վարկան հլ մի վարկան արա ես դուք ինչ վաբշե իրա վիճակում եք որ մեր մատը մենք կրակում եք գրողը տանի ես ինչպես կարող էի գնել ես հաստատ Արա հա անգես ժոգում ես գժանցա։ Արա ժուրտ ապե Հələ մի վերքան, հələ մի վերքան, հələ սաղը ձեն այդ կտրեք նախ։ Էսպայն դուք են իրավիճակում չեք, որ ցենս գորալով խոսեք, չեք հասկանում։ Հələ շելի, հələ դու շելին ես, ես քեզ գիտեմ, ես քեզ գիտեմ։ Հələ ձենքդ մի անգամ եք կրակիր, պրոստը սերսը գորդան ձեր գմփսնենք։ Տենում եք, չես էս բանին էս դեր։ Արա մի վերքան, մի վերքան։ Դեսիմ անգեներ վախտին։ Դառավարած շփրտի։ Հələ մի վերքան։ Արա մի վերքան բուլը, այսինքն Որը բուլը կարեցելա ձեր սերսը գորդան գմբսնի։ Դեռ հայտնվել եք դեմը դեսմալ դես բուլ։ Ուրեմն, նախ։ Ի՞նչ բուլ։ Մեր բուլը։ Ա, դուք եք բուլ ունեք։ Հա, այսինքն, ես քեզ դուք եք բուլ ունեք։ Օրա, ես ա բուլն ա կյար։ Որը ես ասեմ մեսովա։ Լավ, այդ կարևոր չի։ Ուրեմն, հələ մենք ձեր հետ կխոսանք, բայց ա, հետո դու, օրա կենթանի ես դու։ Հələ, հələ սաղը հետ գնացեք, թե չէ սաղը թե՞ հերթով կմեռնեք։ Հետ գնացեք, դավայցա հետ գնացեք, դավայցա հետ գնացեք։ Դուք ցույց մեկա կյանքում չեք կարա հելնեք, ճիշտ հետ գնացեք, դավայցա։ Հետ գնացեք կապեք պատին, դավայթե գնացեք հետ կապեք պատին։ Շելի դուայ հետ գնա։ Դարքսա քլարիկ այն էստրանո տվե։ Ինչ է։ Ինչ է։ Արաքել, արաքել, արաքել։ Եթե մոտիկ եք եկեք սպանեմ, լուրջ եմ ասում։ Ես էսպայն ընկեր չի հասնում, էլի արի իմ դու, արի այսինքն իմ տուն չէ, արի կասեմ արա։ Բարլի դուս է նայ որ հանգարց չփախնեն, ես ինչ պետքա կանեմ արխային։ Մարի իմ տուն, բայց ես աննորմալ սկի տունն էլ չունի, գլուխը տուրա։ Չէ, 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 իմ տուն չեն կեթում, արի ես կասեմ, մենք ուր ենք կեթում։ Արի արաք հետեւից ես Ես որ ճիշտն ասեմ, տիպը ես այդքանը չեմ հավատում, որ դու այդ կեղտերից ես հիմա սաղ կխոսամ։ Մի ես սաղ քեզ կպատմեմ։ Ուտիկ պատարա Ֆենիքս պատմելա բանը։ Ոնց է, ահա, հեսա դու ամեն ինչ կիմանաս։ Ահա։ Արի, արի մտի արակ։ Արա իս ինտեղ, նա որ ձեր այդ բարի կորավ, ախ չի։ Ոնց է, դու որ դու գիտես որ դա բարին չէ կորելա։ Մի վերքան։ Ես մի անգամ քեզ տեսել եի բարձրս դես։ Ոչ, ոչ, մենք այդ քո պատ։ Հələ մի վակա, հələ գնա, գնա, գնա։ Էսի մենք ետվում ուրեմն լաբորատորիա, էսի քաղաքում դաժե մի քաս մարտիկան ով չգիտեն ու որ դու եթե մեստե հավատա, եթե ինչ որ բանի դուրը չեկավ, դու ստես չես հել, ինչ եմ նայ, որ իմ ամենամոտիկ ինգերնես եղավ։ Չէ, հավատա, հավատա, ես քեզ երկու դար կանեմ։ Արի, արի։ Ուրեմն, լսի, դերքսա կապեր։ Արի ես քեզ պատմեմ ով է իրականում Ֆենիքսը ինձ բարլիապերը սաղ պատմելա Ֆենիքսը տարիներ առաջ ինչ հիշեմ որ ինչ հաս հավատնամ որ դու ճիշտ ես ասում նու դու որ լսես դու իմ մենակ խոսքերից էլ ինձ կհավատաս հավատա արի ես դրա ապացույցները պրինցիպի դաժը ունեմ բայց ես պետք է դրա ժամանակը չկա ավելովայ ավելի արագ ինչքան հնարա դա բրանյան հանի ես քեզ վստահում եմ պրինցիպի դավ այնի Այդ բայց լավնա չէ Ֆենիքսին։ Ու դու ես լեմը։ Լավ, ուրեմն մենք երկու ընկեր հիմա նստում ենք իրար խոսում ենք, իրար հասկանում ենք։ Նայ։ Իրականում Ֆենիքսը 10 տարի առաջ եղել է ամենա հանգարժեք գլխով, կայլ ասել Պրիստուպնիկը։
գլխի համար 1 միլիոնից ավել gold coin։ Ուրեմն ինքը մտածելա թե ինչպես անի, որ իր հետևից էլ ոչ մեկ չընկնեն, ու ստիպված սարքելա քաղաք ու իր կողը հավաքելա ուժեղ մարդկանց, օրինակ բանզիտ կաշելին։ Դու չես զարմացես, որ վախիա ինքը բանզիտ կաշելի, ինքը բանզիտ է, ինքը փոքր ժամանակվանից էլ եղել է ամենաբան բանզիտ մարդ, մի այլ կարգի, էլի մի այլ կարգի մեր ռոզիսկի մեջ ա եղել, վիկինգ բուլ, ամենառոզիսկի մարդկանցից մեկը, ինքը բոլորին հավաքել է իր քաղաք, հետո որ տեսել են մարդիկ, որ իր այդ քաղաքի դեմ պրոստը աննարահելնել, ինքը սկսել է արդեն համը թուր բրավլերներ բերել, ընդ պոկո բան, բայց մաքսը նորից նույնպես շատ ուժեղ բրավլեր է, ու ինքը սարքել այդ իր քաղաքը ու իր պլանը եղել նա, որ ինքը նրանում որ բոլոր բրավլ, բրավլերների քաղաքները գրավի։ Ոնց հասկանում ես, ինքը ուզում էր գրավեր մեր Բրավլ Տաունը, որը ոչ մի բան Ֆենիքսին չէր արել այսքան ժամանակ, այլ հակառակը միշտ բառն ուզեցել ձեր այդ Սայուս կնքի, բայց դրա համար չի ստացվել, որտեղ Ֆենիքսը ինչ։ Ինչ։ Դե ինքը զուգակես վերջը շատ մոտիկ էր, ճակեր իմ հետ։ Հինա դու փողը շատ տալի։ Մի վերքան։ Հելա մի, չգիտեմ ոնց հակես, դրա համար ես Ֆենիքսի բրոնիա ունեմ։ Հիմա նա ասած շատ դժվար է այստեղ։ IT դաժե ես չգիտեմ ոչ ես ասեմ ինչու, բայց իմ մոտ է ինչ որ պատասխաններ կա։ Մենք ոնց ենք վայթե, բաբշե հայտնվել ստե։ Մենք ոնց հայտնվանք այդ քաղաքում։ Այդ փոստը որ դուն գար, հիշում ես։ Այո, այո։ Մի ամիս առաջ ինչքան էր։ Ես այդ նույն փոստը գտա, հետևից տեկա, բայց ես հայտնեցին դե։ Ահա, հասկա։ Ես դրա վրով ճիշտ եմ, ինքան դակատկեք ունեմ, որտեվ բարլին։ Ինչքան էլ տիպը ինքը շատ լավ մարդ է, ինքը մեկը պատերազմելնի է։ Այս խոսքը մեր այս սուպերազգը, որի մասին մենք ոչ մեկի չենք պատնում, մենք հլակա ճշտ ենք։ Իսկ դու խորդ կտամ ինձ Սավերյանես, որտեվ հավատա ես քեզ չեմ խախտում։ Ահա դե արի մատ կարկեմ։ Արի, այ այ այ։ Իքանի տարի քեզ չէի տեսա, հասի բան, հասի գտանք։ Չես պատկասնում ոնց էի վախեցա։ Որտե՞ս համ առաջ երկու բաբշե մոռացել է, ոնց որ հիշողությունս այն չլներ, չէ հիշում բաբշե ինչ ախի ա, ոնց ա, ուր ես դուքի ես դու։ Հետո ուտիպա հիշա, ճոքի երկու օր հետո։ Բայց մի հատ խնդրանք էլի քեզի, բանզիտ կաշելին կա, ո բանզիտա, բայց ինքը ոնց որ դու ճակա։ Հա, հասկացա, հասկացա։ Նու ուտիպա, բայց ինչքան էլ ես քեզ 100% հանձնեմ, ես իրան հելևոր չեմ կար։ Так, վստահեմ, так что, ну, типа, սկզբնականում իմ ստրաժի տակը։ Այդ քաղաքի մեջտեղը բանտում լրվել են, դե։ Չէ, դի բարլինա, բարլին լես լաբորատորիան, այ գիր քսի լաբորատորիան, դա ну, типа, փորտեր, մորտեր։ Դե բաց քթողի հավատա, բայց այնպես բաց քթողի կարող են դա չգիտեմ ոստիկանություն չի կարանձնի։ Մի խոսքը, բայց ես իհարկե քեզ հասկանում եմ, հավատում եմ, բայց ես ուզում եմ, որ մի հատ էլ մենք օրը տաղի քիզոնս են գորում։ Դե բարլինա։ Հա, բանը, մի հատ էլ ուզում եմ, որ Ֆենիքսը ասի, որ սա ճիշտ է։ Ну, հասկացի ինձ, էլի, այսքան վաղ Ֆենիքսին սիրել եմ շատ ուժեղ ձևի, ճոգիր, վաժակ որպես, իսկ հիմա դու ինձ ասում ես ինքը։ Դե ուրեմն արի սենց մի հատ кайֆո տիպը քեզ ինձ ասեմ։ Լավ արի այդքան, ուրեմն ինձ։ Դե տանկ մեր Ֆենիքս ապերի մոտ։ Արի, արի սենց հելում ենք հն։ Ֆլոր ջան, պրոստը ես հազիվ դարքսակ ապերին գտա ու ինքը ողջ է պոդքասթը, ես մտածում եմ իրան կյանքում չեմ տենա։ Միայն կամ, բայց որ դու տեսել ես, որ բարին ինչ որ մտել է այդ փոսը։ Լսի, դե մենք ոնց որ շելի է տեկա։ Ռոզիսկ, նո, դետեկտիվ դու։ Դետեկտիվ։ Ու դու տե վազում ես, ես մտածի դու ես, բայց շելին չթողեց ինքը։ Գորքես բանը ասած գնացիր մոտիկ խփես, խփեմ։ Հասկանալի է, հասկանալի է։ Նու, լավ է, լավ, դու տիպին չի ճիշտ է արել, որ չես եկել, հավայի քես պետք չէր մեռնել։ Կարևորը մենք իրար գտանք։ Հոպա, շո։ Խոբա։ Քոնիշ կերկանայ մտ։ Այդ իմ, նու իմը գեմիչա։ Թրիտորանը ի՞նչ կար։ Թրիտոր։ Օ, ես ավտոմատ չունեմ, ես մեյ արնե վերս քուրարը։ Հələ այ։ Բայց դու նայստ։ Ա, մերա, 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 ու։ Արի նախշակի բրանյանը հակրենք։ Լիաց։ Ու արի եթե ընդ Ֆենիքսի մոտ հլա ինքը։ Օ, շելիս գալիս եմ, արա դարի բաց։ Հեսա որ, հեսա ես բարլինգ խնդրեմ, որ դու ընդս երսի գորդեյտը ինձ անի, որ եթե Ֆենիքսը մեռնի էլ չտնվի, ու պրինցիպի կհամոզեմ, որ ինքը էլ բանդիտ կա չլինք, պրոստը շելի դառնա։ Հələ մի վարկյան, հələ մի վարկյան, բարլի ապեր։ Այ, այ, այ չգիտեմ ինչ ասեմ ձեզ, մենակ ձեզն է շելին ա մարդ, դուք մնացած այդ գիլեր եք։ Այո։ Ստոպնիկի, խապել եք։ Ֆենիքս, ո՞նց ես այսքան վաղ կարծեմ ինգերոջը դու սխապես։ Բարլիապեր գնա անջատի, ուրեմն որ սանք հանգարճ չտան վենդաժը մեռնել դեպքում, բացի շելի, դավայ, դավայ։ Ահա, չկա։
կրվեք, թե չկրվեք, զենքով կրակում եք, դուք էլ կյանքում չեք ծնվի ոչ մի աշխարհ։ Այո, հիշում եք այն բոմբերը, որ դաս մի վարկյանում սպանեցին։ Այդ բոմբերը կնգնի ստե, եթե հենց դուք ին ասաս, ասացա չլսեք, Ֆենիքս, այդ ճիշտ է, որ դու իրականում պրիստուպնիկ ես ու պատրաստում ես գրավել ամբողջ, ու թե բոլոր բրավլերների քաղաքները։ Ասա չէ, ես չեմ հավատում, որ մենակ չասի։ Ֆենիքս, եթե ասես, չէ, եթե սուտ ասես, դու կմեռնես այսօր։ Հաշվում եմ 3-ը։ 1 2 Հա, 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 ոնց հասկանում եք դիակսակտն էլ լավ ինձ դավաճանում, հա։ Պատրաստվում եմ։ Բարձր։ Այ, նու, տիպը ես հասկանում եմ սպային քո իրավիճակը, ավելի լավ արի։ Շելի, դու գիտես, Շելի, դու գիտես այդ ամենի մասին։ Քեզ էլ էր օգտագործում, կստացա ձեզ էլ սաղի, բայց Մաքսն ու Բուլը ամենա ոչ բարձր լավ սաղ։ Արի, արի Սակարի, դու տիպը մի քիչ արի պարկի, հանգստացի ցենտ ստրեսից հետո։ Հեսա, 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 հեսա արի։ Նու գլուխ փողած չհերիքեց, որ ճիշտ ասեմ։ Բայց դու լավ, հա արի, հեսա, հեսա։ Հարուստ եմ, քեզի կօգնեմ։ Ու այստեղ նու տիպը այսը կարաս քնես, ես այսօր գետնիկ քնեմ։ Ոչինչ։ Էլի քեզ որ տփում լարբան եանում։ Ես գիտեի դու վատնես, էլի։ Նու հասկանում եմ։ Շելի, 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 արիեսյան, արի, արիեսյան, բանը մարսում։ Արիեսյան, բանը մարսում։ Ուրեմն վաղը մենք քեզ կազատեն կարխային։ Նու տիպը, բայց ոչ մի քիլը որ չի ասես արխային, ու սաղ կպատմեմ։ Սա, սա, սա։ Ահա։ Նու պրինցիպի դարքսա կապեր, ինչ կարամ ասեմ ուրես։ Արի, նու տիպը մի հատ ինչ ինչ անենք, տորտ, տորտ, տորտ նշենք մեր։ Իմ դերս դու իշխա կուբակ ունես։ Ինչ կուբակ։ Ահա հեսա տորտրայը։ Ահա ձեր քաղաքում կուբակի մասին չգիտեք։ Չեք կուբակ, կուբակ։ Նայ հեսա ցուստամ, հեսա ցուստամ արի։ Կուբակի մասին չգիտի։ Ահ։ Ֆենիքս, ահ Ֆենիքս, չէ՞ դու աշկես մեռար էսօր, հա։ Հասկանալը։ Լավ արի, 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 արի մենք կնշենք, արի, արի մենք մեր տորտ ուտենք, բարի պրինցիպի դու եկա ասկաս, հա քեզ էլ հասնում։ Օրո մեր բրավլերները մնացրել միջև մա մեր քաղաքի սիրտն պաշտպան։ Լավ, հետ մի քիչ հետո կհան կհանենք, ասենք շե հաղթենք։ Ահա ճիշտ է, բայց ես ասում դուք խիկ եք ուկու։ Նու մնացցեն դեն։ Ներսես բուլը։ Նու արի։ Կորա դես էին դիտավիրեք։ Էդ ի՞նչ ա։ Գիտեմ քո տես էսա դնեմ գետին տես։ Գնանք, էսա դնեմ ձեր նվերներից էլի հասկանալ։ Օ, Ես պիտի չես։ Ես ունեմ, հա։ Ասած կուբակ։ Ոչ, շնորհ։ Նայ, դա նա 10 կուբակ լավ հասնում է քեզ պրինցիպի, որ դու ինձ հավատացիր, բայց արի այս տորթը ուրեմն արագ ուտենք։ Այդքան հարց կարամ, չէ՞, ես վաղը շուտ տենց այդամ Ֆենիքսնոց կամ։ Նո, պրոստի մեգա յաշիկներս աղանդ եմ առած։ Թե բարին կտենց։ Նու կտա, կտա բարին, արա այ մարդ, նու տիպը գոլդ կոյներ, դա պետք։ Գորդ քոյներ, դա պետք, լսի։ Մեն ես մի հատ մարդ գիտեմ, ձեր քաղաքի տեղը գիդի, այ մարդ իմ 10-ով ճիկն է ժոգին, դա բոյա ունեմ։ Չգիտեք ու մասին չգիտեք։ Ում։ Դու գիդի բարլի, լսի ինձի։ Տարիներ առաջ ձեր մոտ բրավլեր, կոլդ եղելա թե չէ։ Դու իսկ պրոստ ասա։ Արդ դու չգիտես ինքով էսքս, հա, կոլդ առաջ անգամ լսում։ Ֆենիքսի բանտում նստածա։ Ոնց թե։ Ձեր բրավլեր կոլդը բարլի։ Միայքան Բարլի, այդ ինքը արբին մասերով բրավլերն է, որ դու ինձ պատմել ես։ Ահա։ Ինքը սաղա։ Ինքը սաղա, բայց նայեք, ես ձեզ առաջարկում եմ, այսօր կայֆավատանենք, քնենք դուդի-սուդի, ողը մի կազմակերպի բարլին, կոլտին ազատենք։ Ես դեմ չեմ։ Նու բարլի ապեր, դե արի, ես ուրեմն ես րանք ինչ ես որ քեզ ավ տիպը պատկանում արի քեզ տամ։ Պատկերացնես, մենք պատերազմի նու տիպը մի օր էր մնացել որ դուք մեր վրա գալու եք, մենք սաղ իմաց ենք, պատրաստ ենք 14 ժամում ես բանտը բանը սա տրագիրը ես եմ սարքի պատկերացնես մոզգի եմ։ Ընդ էդ տիպը սարքինգ ու հմի կարող է ամեն ինչ լավա։ Շուտով ես նու տիպը Ֆենիքսես կհասնես, չէ՞ դու բարլի ինչ որ տիպը բրավլերների 100 բան։ Հանես էլի Շելին իր կինը։ Ու ես ասել եմ ուժը որ հանելու եմ։ Ճիշտ է։ Ես մի հատ Շելին ասեմ։ Շելի, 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 Շելի։ Բանը, դու դիմացի, դիմացի։ Շուտով սաղոքի կլնի, օքեյ։ Օքեյ, ինձ հավատա։ Կրակածիլներ, դուք էլ պատասխան եք տալու։ Օրը պրոստ էս Ֆենիքսին, որ տանջե եք հապեր։ Բրոնյանը վրից հանեք, այնց ուժեղա։ Ну, типа, тет фьорսканик. Լավ, պրինցիպի իմ կարծիքով արի արի քնենք այսօր ժողովրդին հաստատ դուր եկավ մեր վիդեոն։ Չէ, ես եկա նստեմ ես։ Չէ, չէ։ Ես ավելի լավ դես որ դքնեմ։ Մեծ շատ։ Արա Շելին հելելա։ Մի վարքյան, Շելինի փելավ։
Ապարին հանը, օ, շելի, լավ, եկեք ուրեմն ես սովորեմ դուսը քնել, դուք ծիպը դուք ստեմ մնացեք, ես դեմ չեմ, դեպսեր դուք ստեմ մնացեք, ես գնացի քնել, ու մի խոսքով ծիպը դու ջոգիր ինձ, այո, հան, վսյո, ժորջան, դե նում ծիպը ես գնացի, այո, մեր զույքը մի արձավ իրար կայլ ասել վերջնականապես, մենք հանդիպեցինք դարկսակապերին և հաղթեցինք պատերազմը, պատկեց մեկ այսքան պատերազմ կայլ ասել չեղավ, նում ծիպը ընդա Ֆենիքսի վրով ես ձեզ չէի պատմե, այո, էդի ձեզ չէի պատմե, որ այս պայն հետաքրել էր այս սիրյանն էլ, այո, նույնց բարին մա պատմե, դարկսակ հուսով եմ ժորջան, ձեզ դուր եկավ այս վիդյոն, չեք մոռան բաժնթեք վելալիքին դնել լայքերը, իսկ դրա դեր Arts Games-ը բոլորին հաջողություն